Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Ուզում եմ ողջունել մեր հաղորդման ղեկավարությանը, աշխարհի ամենալավ ղեկավարությանը, ամենակոմպետենտ ղեկավարությանը, ամենախոհեմ ղեկավարությանը, ամենամտահղացուցիչ ղեկավարությանը, ամենաոգեղեն ղեկավարությանը։ Ինչպես նկատեցիք, ես սկսել եմ պայքարել երրորդ եթերաշրջանի համար։ Իսկ քանի ես տարբեր մոտեցումներ եմ փորձում, մենք սկսենք այլ կերպը։ Այսօր նույն թիմում խաղալու են դերասանուհի Անահիտ Մանուկյանը, այլ կերպ ասած միակ դերասանուհին, որ կարող է խաղալ նաև 9 կիլոմետր բարձրության վրա, որովհետև բորտ ուղեկցորդուհի է եղել։ Ծափահարենք, հրաշալի մասնագիտություն։ Եվ դերասան Արթուր Վարդանյանը, այլ կերպ ասած մարդ, ով ուզում էր մեծանար դառնար նապաստակ։ Ինչ լավ է, որ բոլոր երազանքները չեն կատարվում։ Իսկ նրանց դեմ խաղալու են Աղաս Մանուկյանը, այլ կերպ ասած Կիրովականի Պոլոզ Մուկուչը։ Եվ Գարիկ Սեփխանյանը, այլ կերպ ասած մարդ, ով ինչ դեր էլ որ խաղա, մեկա միշտ մնալու է մեր սրտի բարմենը։ Իսկ հաղորդումը կվարի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած մարդ, ով ինչքան էլ նիհարի, մեկա մնալու է ձեր սրտի պոնչը։ Հուզվեցի։ Բարև ձեզ, ընկերներ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, լավ, լավ, Պոնչ ջան։ Շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եք։ Ամեն դեպքում, ովքեր մի քիչ լավ են խաղում, ովքեր մի քիչ վատ, դա կապ չունի։ Կարևորը էմոցիաներն են ու մղումը դեպի հաղթանակը։ Շատ կարևոր է, որ դուք որոշեք ձեր մտքում, որ այսօր պիտի հաղթենք ու խաղը կստացվի։ Մաղթում եմ ձեզ լավ խաղ։ Առաջին փուլի համար պետք է հասկանանք ով է սկսում։ Քար մկրատ թուղթ խաղն են հորինել։ Մենք նրա շնորհիվ կորոշենք ով է սկսում։ Ամեն թիմից մեկական մասնակից քար մկրատ թուղթով կորոշի ով սկսի։ Ձեր թիմից ես ու Գարիկը։ Չէ, դու Գարիկը չեք։ Դու կարող ես նորմալ խաղաս, քար։ Դե առաջի անգամ չի, չէ՞։ Դուք խաղացեք։ Դուք խաղացեք։ Անահիտ, դուք կուզեք։ Գնացինք։ Այս ձենը պետք է գա մի քիչ։ Օ, Գարիկը հաղթեց։ Գարիկ, դուք կարող եք որոշել, դուք եք սկսում թե նրանք։ Օ։ Հա։ Ինքը Լավ, հաղթողն դե է։ քանի որ Անահիտի հետ ենք չինգաչուկանում, ես կզիջեմ։ Բայց այդ ջենտլմենություն չի խաղում իրականում։ Ես կզիջեմ, կսկսի աղասը։ Չէ, նորմալ է։ Անահիտ, դուք եք սկսում։ Իսկ դուք կսկսեք թե կփոխանցեք էստաֆետը Արտուրին։ Ես եմ բացատրում։ Բացատրի։ Հիմա ներկայացնեմ առաջին փուլի կանոնները եւ սկսենք։ Առաջին փուլ խաղում ենք այլ կերպ։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել եք, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Մաղթում եմ լավ խաղ։ Առաջին փուլը սկսված է։ Ինչ ես կարդում։ Գիրք։ Աղջկա պահվածք։ Ինչ ունես։ Շատ, հա։ Հեզ։ Ապես։ Ճիշտ է։ Լուրերը թարմ են, այսինքն ուրիշ Նոր։ ձև ոնց, ահա հիմա երկարացրու, Չէ, նորություն երկար, ավելի հոգնակիով, ճիշտ է, հիանալի, օգնում եմ ձեզ։ շտապ ինչ ես կանչում, Օգնություն։ շատ լավ, Ճիշտ է։ Դու հոկտեմբերի 6-ին իմ ինչն է, Ծնունդ։ ահա հիմա ծննդյան Ծննդյան օր։ ամսից ավել, Ծննդյան տարի։ ահա տարե, Տարե, երկարացրու մի քիչ, Ճիշտ է, ճիշտ է։ Հողը ուրիշ ձև, Հողը, երկինք ու երկինք ու մի քիչ ժարգոնային փորձի ասել։ Հողը ուրիշ ձև։ Բաց չի բացատրում։ Լավ, երկինք։ ով է հաչում։ Շուն, Հակառակ կարդա։ նուշ։ Ահա հիմա երկարացրու ու սարքի ինչ որ ուտելու բան։ Գետնի տակ։ Ասել է գետին բառը։ Վայ։ Անցանք։ Ահա։ Հա, գետնանուշ։ Արջը քթի տակ անդադ ինչ անում։ Մրթմրթալ։ Ուրիշ ձև։ Ստոպ։ Փնփնթալ։ Մտածել։ Ստոպից հետո եք ասել փնփնթալը, ցավոք, բայց դուք Դե լավ։ վաստակել եք 5 միավոր։ Իմ վաղեմի ընկեր, ես ձեզ տալիս եմ 60 վայրկյան կամ 4 հատ 15, ոնց ասես։ 3 հատ 20։ Պայմանավորվեցինք։ 3 հատ 20 վայրկյան, սկսված է։ Ահա, երեխեքին ինչ են կարդում քնելուց առաջ։ Հեքիաթ։ Ապրես, ինչ ենք շնչում։ Օդ։ Ճիշտ է։ Ապրես։ Որ ինչ որ բան են տեղադրում, որ տրաքի ինքը։ Սայլուկ։ Ինչ է կոչվում, չէ՞։ Տեղադրում, ռումբ, Մոտիկ է շատ։ Մոտիկ է։ Անցեք ուրիշ բառի, Լավ, եթե անցենք ուրիշ բառի։ Ծննդին ինչ ենք ուտում։ Ական, հա։ Ծննդին ինչ ենք նրա վրա եկել է։ Ծննդին ինչ ենք ուտում։ Ծննդին- Քաղցր, ըհը։ Այդ հիշի, վանիլա ինչ է։ Շոկոլադ։ Ահա, կպցրեք իրար։ Շոկոլադային, հա։ Չէ, չէ, այն չէ։ Շոկոլադ։ Շոկոլադնի։ Շոկոլադնի։ Չէ, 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 ասեք բառը։ Շոկոլադային։ Շոկոլադե տորտ, ընդհանուր առմամբ էլի անցնենք առաջ։ Ոնց որ մաման մեր տան ի՞նչն է։ Սյունը։ Ապրես, բրավո։ Այս հարցը ինչ անենք, որ չենք Հետաձգենք։ Չէ, անց Անցնենք, բառը ասել եք, նախավերջին բառը։ Չունեք ժամանակ, ստոպ։ Դուք վաստակեցիք 4 միավոր շոկոլադնի, շոկոլադնի։ Շատ ծիծաղելի էր։ Շոկոլադնի ինչ եք հաշվում։ Չէ, հաշվում ենք, հաշվում ենք, որովհետև կարելի ասել գուշակել եք, ասեք որ արդար է։ Նենց էլ ձեզ եմ դեռ, այո։ Անահիտ ջան։ Շատ լավ խաղ էր, 4 միավոր վատ չէ, շատ չեք զիջում, հաշվի մեջ, ծափահար։ Ոչ, Անահիտ, հերթը ձերն է, ես գիտեմ, որ դուք մոլի երկրպագու եք այլ կերպի, ձեր ընկերները փաստում են, որ դուք շատ էմոցիոնալ եք խաղում, անգամ դեպքեր են եղել, որ ծաղկաման եք նետել, խաղընկերոջ վրա չի եղել տես բան։ Ուզում ասեմ, եթե տես պահ լինի, այս ժամացույցին մի կպեք։ Մերսի շատ։ Անահիտ, մաղթում եմ ձեզ լավ խաղ, տալիս եմ 60 հատ մեկ վայրկյան։ Օ, շնորհակալություն։ Լուրջ, դե մենակ ձեր համար այս ամեն ինչը այստեղ սկսված է, մեկ րոպե։ Գնացինք։ Ավտոբուսները որտեղ են կանգնում։ Գետ չի, լիճ չի, են ավելի փոքրը։ Չէ, այ, չէ, ավելի փոքրիկ, ավելի մի քիչ դրանից մեծ, լավ։ Չէ, ես դրա մեծն էլ կա, փոքրն էլ կա, գնում ենք, խաղում ենք, երկու հոգով ենք, ցանկամ, ապրես, ահա, ապրես, պատին են կախում կամ ձեռքին։ Ժամացույց։ Ապրես, դա պահի և լուսին չի մյուսը։ Արևային ժամացույց։ Ապրես, հողմ, դա ուրիշ, մեջը կրկնակի տառ կա։ Մրրիկ։ Շարունակենք, շարունակենք։ Տեսնել հակառակը։ Նայել, դիտել։ Մեր որ մայրաքաղաքը ո՞րն է, Երևան։ Երևան։ Ահա, ինչ գալ։ Դարձի։ Չէ, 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 այդ Երևանը ասացիր, չէ՞, դրա պես է տեսնել։ Երևալ։ Ճիշտ է։ Չէ, չէ, չեք կարող անցնել, որտեղ դուք այնտեղ բառ ունեք բաց թողած։ Օ, նաև ունեք սխալ թույլ։ Ես դատավորն եմ, ես ինչ եմ անում, ով է ճիշտ, ով սխալը։ Ապրես, այդ դա պահի և, չէ, դրա ժխտական նախածանցով։ Անորոշ բառեր, բայց դուք ունեք բառարմատ օգտագործած, կանգառ բառի մեջ կանգնել բառն եք օգտագործել ու չեք էլ զգացել։ Ինչ անփույթ գտնվում։ Իսկ մրրիկ բառի մեջ ասել եք կրկնակի տառ։ Կրկնակի տառ, որը որ շատ խիստ հուշում է։ Բայց շատ լավ եք հանդես եկել, սիրելի ընկերներ։ Այդպես ուրեմն քանի բառ դուրս է։ 4 միավոր եք վաստակել, ինչը շատ լավ է։ Երբ որ 3-ից ավել, արդեն դեպի լավն է գնում ամեն ինչը։ Պարոն Սեփխանյան, հասանք ձեզ։ Պատրաստ եք, ասենց։ Եթե դուք այնպես խաղաք, ինչպես ձեր դերերում եք խաղում, հրաշալի կխաղաք, բայց վստահ եմ ձեր դեմքից երևում է, որ դուք տես չեք խաղալու։ Տալիս եմ 1 րոպե, մաղթում եմ լավ խաղ։ Գնացինք։ Հանրայինի մյուսը։ Ոչ հանրային։ Չէ, TV-ի մյուսը։ Ռադիո։ Ճիշտ է։ Տղա։ Աղջիկ։ Ճիշտ է։ Երբ որ երկար չի, սենյակ ես մտնում, երկար այդտեղ ինչ-որ գործողություն չի եղել։ Չես մաքրել։ Թափրտած։ Չես մաքրել։ Ինչ չես մաքրել։ Կեղտոտ։ Ինչը չես մաքրել։ Անկողին։ Գիշերները որ քամի ալնում Երևանում, ի՞նչն է բարձրանում։ Փոշի։ Ապրես։ Անխելքի։ Խելք բառը օգտագործել եք, խելացի բան է, ասեք հաջորդ բառին։ Երբ որ անտառում որս։ Չէ, չէ, կենդանի է, որը Կենդանին ասեցիք էլի, Գարիկ, խնդրում եմ ուշադիր եղեք, հաջեք, հաջեք, հաջեք։ Իր գործի վարպետը, ուստա։ Դրա մյուսը վարպետ։ Ինչ ունի, որ ասում են ինչ ձեռքի, ինչ ունի։ Չէ, որ ասում են ինքը շատ բան է այդ գործում։ Աս։ Համարյա բոլոր բառերով։ Վերջինն եմ ասում, լավ, ինչ որ մի հատ բան ես պահում։ Ստոպ։ Ստոպ, պարոն Սեփխանյան, ափսոս։ Դուք վաստակել եք 3 միավոր, 2 սխալ եք թույլ տվել, ափսոս։ Հմտություն բառն էր, ի գիտություն ձեզ, պարոն Մանուկյան։ Բայց լավ էր, 3 միավորը մինիմումն է, որ պետք է վաստակել։ Դու էլ վատ գուշակում։ Ես էի վատ գուշակում։ Չէ, լավ, եկեք ծափահարենք էլի, մեծ մարդ է, եկել այս ջահելների հետ նստել։ Շատ ապրեք։ Արտուր, հերթը ձերն է։ Լարված եք։ Չէ։ Դժվար է լինել Անահիտի խաղընկերը։ Չէ, իրականում շատ հեշտ է։ Դե լավ, ամեն դեպքում մի վախեցեք։ Հասկանում եմ վտանգավոր է, պլանշետը ես պահում եմ, ժամացույցը հեռու է։ Դուք ունեք 1 րոպե ժամանակ, սկսված է։ Ոտքդ իրար հերթով դնում ես, այդ ինչը ապրես։ Ես ու դու զրույց ենք վարում, զրույցը ուրիշ ձև։ Բանակցել, խոսել։ Ահա, երկարացրու։ Ապրես։ Ինչ որ մեկը քեզ բո արեց, ինչ ես զգում։ Վախենալ, վախ։ Ապրես։ Որտեղ եկեղեցում քահանան է տեղականգնում, կինը չի կարող կանգնել։ Ճիշտ է։ Ապրես։ Ուսուցիչը ասում է, դու գրում ես, ինչն է անում, բանը տեքստը կարդում է։ Ահա, թելադրել։ Ճիշտ է։ Լուսնի հակառակը, հիմա որ դնում ես դա գլխի։ Արևային ակնոց։ Ապրես։ Ճիշտ է։ Եվ բանը, սեղանը ունի 4 ինչ։ Անկյուն։ Ապրես։ Հարուստ ու աղքատ։ Այո, բանը, քայլ առ առաջ, որ երգի, որ ինչի համար է այդ երգը։ Հերոսական հայրենիք, որտեղ են ծառայում։ Բանակ։ Ապրես, բանը, աղվեսը ինչ հատկություն ունի։ Խորամանկ։ Ապրես, բանը, ինչ որ գույնը գցել է, ինչա։ Ժամանակն ավարտվեց։ Ժամանակն ավարտվեց։ Այո։ Բավականին շատ բառեր գուշակեցիք, վախից էր։ Երևի, հա։ Երբ որ ինձ բո արեց Անահիտը, ես զգացի վախ։ 10 միավոր, Արտուր։ Վաու։ 10 միավոր, դա մեր այս հաղորդման մեջ ռեկորդն է։ Դերասանները ծափահարություններն են սիրում։ Պարոն Մանուկյան, ոգեշնչում են ձեզ հակառակորդները։ Հա, բա ինչ են անում։ Դե լավ, երկար բառ չկա, հա։ 1 րոպե տալիս եմ, վայելեք։ Բացատրել։ Գնացեք։ Գետը չէ մյուսը։ Առու։ Չէ, վտակ։ Ձուկ ես բռնում մտեից։ Լիճ։ Մարդը ինչ ունի ամենավերևը։ Գլուխ։ Հաջորդ անգամ շարունակեք։ Հյուսիսային բևեռ։ Չէ, թաղամաս կա։ Կենտրոնում հյուսիսային։ Կենտրոնում հյուսիսային թաղամաս։ Հյուսիսային պողոտա։ Այո։ Մամաները ինչ են փակում, որ ձմեռը բացում ուտում ենք։ Հայերեն։ Պահածո։ Ճիշտ է։ Այն որ գնում ես բանկ, տալիս ես, որ ինչ է պետք է ստուգեն։ Մի հատ պատմությունը վարկային։ Քո Դու ինչ ունես։ Ինչ թուղթ, որ երկրից երկիր ես գնում։ Վիզա, անձնագիր։ Ահա, ինչդ են բանկում ստուգում։ Տվյալները, անձնագրային տվյալներ։ Անձնագրային չէ, անձնագրի տվյալները։ Քո սեփական, այսինքն ինչ տվյալներ, Ծննդյան, չգիտեմ։ Սեփական։ Ինչ որ մի բան ուզում ես մի բանի մեջ ինչ անել։ Տեղադրել։ Այո, ճիշտ է, ստոպ, ավարտվեց անձնական տվյալներ ընդամենը, պարոն Սեփխանյան։ Անձնական տվյալներ, բայց ասեմ ձեզ, դուք վաստակել եք 5 միավոր, ինչը շատ լավ է։ Շատ լավ է մարդու համար, ով առաջին անգամ է խաղում։ Դե հույս է տալ էլի։ Չէ, իսկապես։ Մարդիկ 10 Եկավ լեգենդար մի խաղացող, էմոցիոնալ։ Դե լավ, այդպես ասում եք։ Հաղորդման վախենում եմ։ Անահիտ, ես ձեզ տալիս եմ այս անգամ 120 հատ կես վայրկյան։ Ինչ շռայլ է։ Շատ եք տալիս։ Ինչ շռայլ ես տարում, շնորհակալություն։ Սկսված է։ Ինչ է տեղում վերևից ու մենք շնորհակալություն, սաղ Արցախի տա, ծառեր կան, ապրես։ Հա, ինչ եմ գնում անտառ հավաքելու, ապրես, եւ դրա, որ մենք ուտում ենք ճաշ, Սնկապուր։ Ապրես։ Ես ապրում եմ, դա իմ ինչն է։ Կյանք։ Ապրես, եւ մեքենան մայր ինչով է գնում, ապրես, հիմա այն կյանքն ու բանը միացրու իրար։ Կյանք ուղի։ Իհա։ Հա, առանձին բառեր են։ Կյանքի ուղի։ Ապրես։ Ես բարի մարդ եմ, ես իմ տանը ինչ եմ տալիս ուրիշներին։ Տեղ, չէ, ուրիշ ձև։ Ապրելու տեղ, ապրելավայր, Ահա, այդ պահի։ Ապրելու։ Չէ, ինչ տարածքն է ինքը իմ։ Ապրուստ։ Այդ, ահա, դա պահի, բայց ինչ տարածքն է դա։ Ապրուստի վայր, ապրուստի տեղ։ Ահա, տարածքը մի բառ է։ Լավ, ես գնում եմ եկեղեցի, ինչ եմ անում։ Աղոթել։ Ապրես։ Դե հիմա արի այդ բառը, լավ։ Բա չէ, ինչի մեջ եմ լցնում, ասում է մի ամանի մեջ, ահա։ Ապաստարան։ Ապաստարան։ Բայց դուք ցուցամոլներ չեք հասցրել։ Երբ որ ռումբ են։ Օ, դա Ես գիտեք, ես թռնում եմ բառերը։ Հա, Որովհետև ուզում եմ այսպես նշեմ։ Սենց կարք սենց թեքեք։ Ծափահարենք Անահիտին, 5 միավոր, բրավո։ Պարոն Ստեփանյան, եզրափակում ենք առաջին փուլը։ 1 րոպեն սկսված է, գնացինք։ Որ կարդում են մարդիկ առավոտյան։ Կարդում են առավոտյան լուրեր։ Հա, լուրերը ինչով։ Սրա մյուսը էլի։ Սրա հին մարդիկ, արա։ Մեծ մարդիկ, որ կարդում են առավոտյան։ Այո։ Ուրիշ բառ, եթե դժվարանում եք։ Ինչ որ մի հատ տեղ ես գնում, որտեղ քո ինչը կա տեղ։ Եթե դու չես գնում, քո ինչն է տեղ, այսինքն մարդ ես ուղարկում այդտեղ։ Պատվիրակությունը որ գնում է իրան։ Պատվիրակությունը որ գնում է, աղաս։ Ովքեր են իրանք։ Ներկայացուցիչ։ Ապրես։ Ապեր, հիմա այդ մարդկանցից շատ կան։ Գիժ։ Դրա մյուսը։ Դրա նման։ Չէ, այդ բառն է, բայց խեյով չի։ Չէ, չէ, այդ բառն է, այդ բառն է, դրա խելագար։ Այո։ Երբ որ երիտասարդները կամ մոտենում է աղջկան, ինչ է անում։ Նվեր, ծաղիկ, փունջ։ Ստոպ։ Բայց շատ կարճ է ժամանակը։ Կարճ է, որովհետև արագ չեք կողմնորոշվում, դուք վաստակեցիք ընդամենը 3 միավոր։ Ինչի համար շնորհավորում եմ, մեկից ավելը արդեն լավ է։ Եվ մենք ավարտեցինք առաջին փուլը։ Շատ արագ։ Արդյունքները հիմա ես կհնչեցնեմ։ 24-15 հաշվով առայժմ առջևում են Արտուրը և Անահիտը։ Եկեք ծափահարենք նրանց նույնպես։ Դուք էլ շատ լավ եք խաղացել։ Մի տխրեք։ Գնանք երկրորդ փուլ, տեսնենք այնտեղ ինչպես հանդես կգան այս հրաշք մարդիկ։ Գնացինք։ Երկրորդ փուլ, մեկ բառով։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել ևս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին։ Այսպես 4 անգամ, և ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Բավականին բարդ փուլ է, կես բառով, մի բառով բացատրելու փուլ է։ Վստահ եմ լավ եք խաղալ, որովհետև 1000 տարվա ընկերներ եք իրար, կհասկանաք, կհասցնեք, չէ՞։ Կարանք մենք բառ չասենք աչքերով։ Տեսնենք, տեսնենք աղաս։ Հիմնականում երկրորդ փուլը սկսում ենք այն թիմից, ովքեր այնքան էլ առջևում չեն։ Օրինակ, ձեր թիմից, պարոն Գարիկ և պարոն Աղասի։ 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 Սիրով, թող միշտ բոլոր փուլերը դուք սկսեք։ Ձերնից ով կսկսի։ Դուք կսկսեք, Աղաս, թե։ Շատ լավ։ Աղասը կսկսի խաղալ, կարող եք մեկ բառով հուշել ձեր ընկերոջը, ինչ է այդտեղ գրված։ Խնդրեմ։ Լսել։ Ականջ։ Ոչ, ականջ չի այնտեղ գրված, խնդրեմ։ Եթե հնչեցված բառերը ձեզ պետք են, Արտուր, կարող եք կիրառել։ Այո, լսել, ականջ, երգ։ Լավ է բացատրել շատ։ Ականջակալ։ Ճիշտ է, ականջակալ 4 միավորը նրանք փախցրեցին ձեր քթի տակից, այդ գեղեցիկ քթի տակից։ Անահիտ, հերթը ձերն է, խնդրում եմ կարդացեք և մեկ բառով հուշեք ձեր խաղընկերոջը։ Գնացինք։ Ուշադիր։ Գարիկ ջան, դուք մի նայեք խաղաքարտին։ Ահա։ 4 վայրկյան։ 3։ Մի վայրկյան։ Չէ, 2 վայրկյան։ 1։ Ճամփորդական։ 4 վայրկյան։ Ուսապարկ։ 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 Տեսել էին։ 5 միավոր տարան։ Տեսել էին, տեսել։ Չէ, չէ, շատ լավ բառ գտավ։ Ճամփորդական։ Ես մտածում եի չի կարա ուսապարկը լինի շատ։ 5 միավոր տարան, ճամպրուկ կարայի Շատ ապրեք, շատ լավ խաղեր, բրավո, Երևանում դուք լավ ընկերներ եք, SMS, SMS ուղարկեց, ես տեսա։ Պարոն Ստեփանյան, մի նեղվեք, դուք էլ ունեք խաղաքարտ։ Կարամ։ Այո։ Դավայ։ Ահա։ Չեք կարա նույնի ռուսերեն ասել։ Մեքենա։ Պարոն Մանուկյան, դուք ունեք 5 վայրկյան։ Էս էլ զուտ որ 1000 տարվա ընկեր եք։ 4 վայրկյան։ 3, 2, 1, պատասխան։ Ճանապարհ։ Ոչ։ Փոխանցեք Անահիտին խաղաքարտը, Անահիտ, կարդացեք բառը և մեկ բառով հուշեք վարպետին արդեն իսկ։ Մեքենան հիշի։ Պետք է ասեմ, պահոց։ Մեքենա։ Ավտոտնակ։ Ոչ, փոխանցեք պարոն Ստեփանյանին։ Լավ, ասա, մի հատ էլ բառ ասա։ Հա, ավելացեք։ Բայց եթե չասելով եղավ, ավելի շատ միավոր կվաստակեք։ Հա։ Այո։ Մի րոպե։ Վստահ եք։ Մի րոպե։ Կարող է բառը ասում գոնե երկուսը տանեք։ Հա, երկու միավոր պիտի տանենք։ Հիմա 3 եք տանելու, բայց եթե հիմա մի անգամից պատասխանեք 4 եք տանելու։ Ապեր հայ էդի է։ Բեռնախցիկ։ Ճիշտ է, 4 միավոր։ Լավ հուշեցի։ Շատ ապրեք, պարոն Մանուկյան։ 4 միավոր վաստակեցին, Ուզում եի ասեի հետևում։ Ով ռիսկ չի անում, չի խմում շամպայն։ Բայց կգուշակեիր, եթե ասեի հետևում բեռնախցիկ, ավելի հակ, քան պահոցը։ Արտուր ջան, ձեր հերթն է, մեկ բառով Անահիտին հուշեք։ Հեռատես։ Հեռատես։ Դուք ունեք 4 վայրկյան, որը ձեր վրա ներվերի վրա հիմա ազդում է։ Չէ, մի վայրկյան, մի րոպե, հեռատես։ Չէ, խոսում ենք, դարձավ 2, ինչ արագ է անցնում։ Աստղադիտարան։ Ոչ, ոչ, խնդրում փոխանցեք պարոն Մանուկյանին։ Ու չի կարող կարդալ։ Հələ, Հեռատեսը հիշեցի։ Աստղադիտարանը պետք չի։ Աստղադիտարանը պետք չի։ Հեռատեսը հիշի։ Զգույշ եղեք, բառարմատներ չօգտագործեք, պարոն Մանուկյան, ու դուք ունեք 4 վայրկյան ժամանակ, որը ոչ ավել է, քան 3-ը։ Արդեն։ Հեռատես, ակնոց։ Փոխանցեք խաղաքարտը, խնդրում եմ, Արտուրին, որովհետև դուք բառարմատ օգտագործեցիք։ Այո։ Լսիր։ Ասի էլ է, հեռատես։ Կարող եմ այդ բառը պահել, օգտագործել։ Այս բառը հիշի։ Այդ բառ, այդպես Այս բառը հիշի։ Ահա։ Ստուգողը։ Հեռադիտակ։ Ոչ, վերադարձրեք պարոն Մանուկյանին։ Ես ոնց որ գիտեմ։ Հա, ուզում եք միանգամից ասեք, միանգամից գոնե։ Գարիկ, ուշադիր։ Հիշում ես սա։ Կարող ասեմ։ Ես ինչ շուտ ասեցի այդ ախր։ Այո, բրավո, առանց բացատրելու։ Ով ռիսկ չի։ Ով ռիսկ չի, ռիսկի Չէ, չէ, ով բառարմատ չի օգտագործում։ Ես դիտակը բան արեցի։ Մեր շամպայնը։ Շատ լավ է, բրավո, բրավո։ 3 միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ և եզրափակեցինք երկրորդ փուլը, ու ամենածիծաղելն այն է, որ ակնաբույժ բառը ասում եմ արմատ չօգտագործես, աղասը մերսի ցավը տանում, եղավ։ Ակնոց։ Բայց միավորը վերցրել է։ Ավարտվեց երկրորդ փուլը 9-7 հաշվով, օգուտ Անահիտի և Արտուրի, բայց բոլորդ եք հաղթող, որովհետև շատ լավ խաղացիք, ինքներդ ձեզ կարող եք ծափահարել։ Իսկ ընդհանուր խաղի արդյունքն է 33-22, օգուտ Անահիտի և Արտուրի։ Իսկ հիմա գնանք երրորդ փուլ, որը շատ դեմոկրատ փուլ է, որտեղ դուք ունեք ընտրության հնարավորություն։ Գնանք երրորդ փուլ, տեսնենք այնտեղ ինչպես հանդես կգան։ Սիրելի ընկերներ, գնացեք։ Մենք երրորդ փուլում ենք։ Երրորդ փուլ, խաղում ենք զիլ զար խաղի, զիլ քարտերով։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման և 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել և դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Ընդհանուր առմամբ շատ հեշտ փուլ է, բայց և սենց ձեր համար հետաքրքիր, որովհետև դուք կարող եք ընտրել թեմաներ։ Ընկերներ, երրորդ փուլը նույնպես։ Սկսում են նրանք, ովքեր զիջում են հաշվի մեջ, դա դուք եք, պարոն Մանուկյան, և դուք, պարոն Ստեփանյան։ Դե հա, միշտ ինձ թվում է մենք պետք է սկսենք։ Հա, չէ, կարող եք անցնել այս փուլում նրանց միավորներով, շատ հնարավոր է, ուղղակի պետք է ճիշտ թեմաներ ընտրեք։ Թեմաները, որը դուք հաջորդ փուլում նորից դուք սկսեք առաջինը։ Հաջորդը եզրափակիչն է։ Դուք եք սկսելու, պարոն Մանուկյան, թե պարոն Ստեփանյան։ Անցածը դե ես սկսեցի, այս անգամ դու կարող ես սկսել։ Մուլտֆիլմ։ Ինչ եք ընտրում։ Մի վերցրեք հիմա, մեկ րոպեն պետք է տամ նոր, վրազեք։ Հա։ Ֆիլմ և մուլտֆիլմ։ Այո։ Հրաշալի թեմա է, վստահ եմ դուք լիքը ֆիլմեր և մուլտֆիլմերում խաղացել եք։ Մանավանդ մուլտֆիլմ։ Տալիս եմ 1 րոպե և մաղթում եմ հրաշալի խաղ բոլորիս։ Գնացինք։ Բեզրուկովը որ խաղում է, Դյուժևը, բանը, սերիալը ռուսական։ Բրիգադը։ Ապրես։ Ճիշտ է։ Բրյուս Ուիլիսն է խաղում, 4 մաս կա այդ կինոյից։ Крепкий орешек։ Հա, ես համարում ճիշտ պատասխան, պինդ ընկույզ հետագայի համար։ Ապեր Մյուս անցի, եթե չես։ Բանը, չէ, Տոմ Կրուզն է խաղում, 6 մաս ունի այդ կինոյից։ Տոմ Կրուզը։ Տոմ Կրուզն է 6 մաս ունի։ Ամենահայտնին է, ամենահայտնին։ Ջեյմս, չէ, չէ, մի վայրկյան։ Ուրի՞ց է բացատրի բառերը, բառերով բացատրի։ Ինչ է, այդ առանձին բառերով բացատրի։ Ալայն որ տարբեր մարդկանց դիմակները հագնում, բան յանի ուրիշն է։ Չէ։ Չեմ հիշում անունը ֆիլմի, գիտեմ որն է, բայց Օրինակ մենք ինչ ունենք 12 ինչ ունենք 12 12 ինչ ունենք։ Աթոռ Չէ։ Հիսուսը 12 Առաքյալ Այդ բառերը Այդ բառերն է առաջինը։ Այդ էս պիտի բացատրի։ Մյուսը կարդա։ Ադե մյուսն էլ բան է։ Ստոպ, ժամանակն ավարտվեց։ Առաքելությունն անիրագործելի է եւ թռչող նավ, որը շատ հեշտ էր, իզուր չբացատրեցիք տանջվելու փոխարեն։ Երկու միավոր, շնորհավորում ենք ձեզ։ Անահիտ, հերթը ձերն է, ընտրեք թեման։ Որն ենք ընտրում։ Ֆաունան ինձ թվում է հեշտ կլինի, չէ՞։ Օ, միանգամից ֆաունա փորձենք։ Միանգամից ֆաունա։ Դուք ընտրեցիք ֆաունա թեման, Անահիտ, ունեք 1 րոպե ժամանակ, սկսված է։ Թռչունը, որը գլուխը պտտվում է երկարվածում է, ապրես։ Ձուկա, որը իշխան չի, մյուսը փոքրը։ Սիգ։ Ապրես։ Գնում ենք այնտեղ, իրան քշում ենք իր ապրես։ Ուրեմն, կենդանիա, որի մսից խորոված ենք սարքում, ապրես դա պահի, և որտեղ եմ լողանում, օվկիանոսը չի, փոքրը դրա մի փոքրը, ապրես, ապրես, անցնեմ, ուրեմն, կենդանի թռչուն ամենալավ տեսողությամբ, Բազ է արծիվ, արծիվ ապրես, արծիվը ինչ ունի, որտեղ գնում պարկում քնում է, ապրես, ուրեմն, որտեղ էի լողանում, լիճ, ծով, ապրես, ծովը պահի և երկնքում ինչեր կան, շատ, թռչուն, երկնքում վառվող, աստղեր, ապրես, ծովաստղ, ապրես, և շուն հայկական ամենամեծ են, հայկական շուն, ապրես, Բրավո, անցեք հաջորդ խաղը։ Կենդանի, որը բան, մարդիկ ասում են, որ իրանից առաջացել, ապրես, Կապիկը չենք հաշվում, որտեղ ստոպից հետո է պատասխանը, դուք վաստակեցիք 8 միավոր, ծափահարությունների արժանի թիմ է ձեր դեմ այսօր մրցում։ Պարոն Սեփխանյան, որ թեման եք ընտրում։ Դե քանի որ ֆաունան հեշտ էր, երևի հենց այդ էլ կընտրենք։ Ում համար է հեշտ, իրանց համար ամեն ինչ։ Ամեն ինչ հեշտ է։ Okay, ֆաունան վատ չէ։ Գնացինք, դուք ունեք 1 րոպե ժամանակ։ Խոզի մյուսը, վայրին։ Վարազ։ Ճիշտ է։ Կատու չէ մյուսը։ Շուն։ Չէ, չէ, այն որ խրկում է հետևից։ Կատուի պուճուրը էլի, որ հետևից լարում է։ Մուկը։ Հա։ Դե պուճուր կատուի։ Երկնքով են իրանք գնում։ Թռչուն, հա։ Ճիշտ է, թռչուն։ Եվ երրորդ բառը։ Օ, էս ոնց ասեմ։ Կարա շատ հեշտ։ Հանգիստ Կարամ, մտածեք։ կարամ ձենը հանեմ։ Հեղու։ Ճանճ։ Չէ։ Տենց չի կարելի։ Մոծակ։ Չէ, չէ, ապա լսում ես ինչ եմ ասում։ Բզեզ։ Հա։ Բզեզ, այո, անցեք հաջորդ բառը։ Առաջին Կարող են երգելով բացատրել։ Մեծ կենդանի է։ Դա երգ էր։ Մեծ, ավելի։ Այ շատ խնդր։ Ամերիկացիք տոն ունեն դրա, որ ուտում են։ Այդ կենդանու Հա, ուտում։ հա։ Իրանց համար տոնա ուտում են այդ կենդանու։ Տոնա ուտում են։ Ինչի տոն կար։ Ամենահայտնի մուլտիկների մեջ բադմինտոն ասում, ստոպ։ Հնդկահավ, հնդկահավ։ 5 միավոր վաստակեցիք, պարոն Սեփխանյան։ Ճիշտ է, դզը և բզը շատ մոտ էին իրար, բայց դուք դզը եք ասում, դրա համար հաշվում ենք ճիշտ պատասխան, բզեզը դզով հուշելը։ Եվ փոխանցում ենք խաղը Արտուրին։ Արտուր, ընտրեք թեման։ Ընտրում եմ, ֆաունան հեշտ տրվեց մեզ, բայց Ահա։ Եվ բայց մենք բարդություններ սիրում ենք, չէ՞։ Սիրում ենք։ Դժվարություններ։ Օրինակ լեգենդներ և առասպելներ։ Արի Լեգենդներ, փորձենք։ առասպելներ։ Փորձում ենք։ Չգիտեմ Գնացինք։ Ընտրում եք լեգենդներ և առասպելներ Այո։ և ունեք 60 վայրկյան ժամանակ։ Գնացինք։ Գնացինք։ Կայարանի դիմացում արձանը կանգնած։ Սասունցի Դավիթ։ Ապրես։ Բանը, ինքը սկանդինավյան աստված է, Մարվելն է ֆիլմ ունի իր մասին։ Տորի եղբայրը։ Տորի եղբայրը, չգիտեմ։ Լավ, Ես բանը, Մարվել չեմ։ Ինքը ձի է, Տորքան գեղ։ Չէ, ձի, Բայց լավ երկուսից մարդ քիչ, է։ ի՞նչն է։ Ի՞նչն է։ Երկուսից քիչ։ Մեկը։ Ահա, հիմա Միայն մի եղջյուր։ ապրես։ Ճիշտ է, բրավո։ Բան, եգիպտական բուրգերում այդ մարդկանց փաթաթել ու դրել են, ինչ են Քեոպսի դարձել։ մումիա։ Ճիշտ է, Ապրես։ և Հիմա երկրորդ պետք է բառը։ գտնես։ Այտենց երգ կա, է, աղվոր պարե, եկեք պարենք։ Լորկ է։ Հիմա փոխի մի քիչ դարձրու, ինքը աստված է։ Լոր, լորը պահեմ։ Չէ, առաջին երկու տառը պահի։ Լո, Կեն։ Ահա, հետո Զգուշ եղեք։ լո, Զգուշ եղեք։ լո, լո։ Օ մարդը ինչից էր դարձել Կապիկ։ Ահան, այդ երրորդ Լոկ։ տառն է, ահան, մի հատ տառ է մնացել, ավելացրու Լոկի։ ձայնավոր։ Ինչ։ Լոկի։ Ճիշտ է, Ապրես։ ստոպ։ Ավարտվեց։ Դա Բրավո։ պատահական։ Շատ Ես հետաքրքիր է, չգիտեմ։ շատ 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 վտանգավոր գոտի Սկանդինավյան եք մտել աստված։ իրականում, բայց չխախտեցիք կանոնները, սենց քիչ Ծայրով էր մնացել, անցել։ հա, բայց կարողացաք։ 4 միավոր վաստակը շատ ուժեղ է, Նաղաշ ջան։ Չեմ կարող, ինչ անում լավ է։ Բացատրեցի Լոկին։ Ծափահարում ենք Արտուրին եւ Անահիտին, ընկերներ։ Աղաս, ձեր հերթն է։ Ասա, ընտրեք։ Թեման ընտրեք։ Ես պետք է ընտրեմ։ Հա, Դե դու ֆիլմեր ո՞ր ես եկեք ուզում։ նայենք։ Ֆիլմեր, մուլտֆիլմեր։ 1 րոպեն սկսված է, գնացինք, արագ։ Լեռնոն ա խաղում այդ կինոյում, ես վերջերս եմ նկարել, քաղաք Երկրաշարժ։ ապրես։ Շատ ճիշտ է, բրավո։ Մուլտիկ ա, մեր մանկության մուլտիկներից ա, Գայլնու, Տոմ Ջերի, Սովը, Գայլնու։ Գայլնու նապաստակը։ Դեսպասիր, էլի։ Այո, դեսպասիր, ճիշտ է։ Տենց ինքը մի քիչ ֆանտաստիկ կինո ա, տենց ինքը իրան քանդում, հավաքում բան։ Բա Գիտես։ բաներ, ավտոները չէր։ Հա, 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 ավտոներից որ դառնում են։ Հավաքվում։ Բայց մյուսը ասես, կասեմ։ Ուրիշ ձև էլ կա հուշելու, ուղղակի չարժի։ Չէ, չէ, ես գիտեմ էլ։ Շարունակենք։ Տրանսֆորմերները, տրանսֆորմերները։ Այո, ճիշտ է։ Ասեք երրորդ, ասեք երրորդ։ Ապեր, մարդը որ կյանքը վերջ ա տալ, ինչ ա ալնում։ Մահանում է։ Ահա, դրա մի քիչ ուրիշ ձևը ասա։ Մահանում է։ Տենց պետք է ասեմ։ Ապեր, քե լավ ես անհնար է։ Փորձի, մյուսը փորձի։ կա, Ամեն դեպքում ժամանակ ունեք, մի հանձնվեք։ Եթե երկու բառանոց, հա։ Ստոպ, շատ բարդ էր։ Մեռած պոետների հասարակություն։ Օ, այդ շատ լավն է։ Շատ լավն է, բայց շատ բարդ է։ Չէի կարող ուրիշ ձև բացատրել։ Վաստակեցիք 3 միավոր, շնորհավորում եմ, շատ լավ էր։ Հա, շատ։ Ինչու՞ չեք ծափահարում նրանց։ Օ, իսկապես։ Թե հաղթում եք արդեն Հա, էլի, սո, հա, ասես վերևից են հանգիստ նայում եք, մեզ, հա։ պարոն ջան։ Լավ, Անահիտ, Ամեն ինչ ընտրեք դեռ թեման։ առջևում է։ Դժվար։ Մենք էլ ձեզ չենք ծափ տա։ Ընտրեք թեման։ Դե, Աղա ծափ չտաս։ Ֆաունա։ Ֆաունա, հա։ Գնացինք։ 1 րոպեն սկսված է ֆաունայի։ Ահա։ Ձիու փոքրիկ ձագուկը։ Քուռակ։ Ապրես, կենդանին, ինչ գենա էր չիբուրաշկային այդ կենդանին ոնց էր։ Ապրես։ Կոկորդիլոս։ Ապրես, հավը ինչ ունի, իր քիթը ինչ ա։ Կատար, կտուց։ Ապրես, կտուց։ Այս առաջին բառը, ուրեմն, վարազը չի, խոզը չի, ինքը մի քիչ են որ ասում են, որ շոկ չի, ինչ ա, շոկ չի, ինչ ա հիմա։ Տոթ։ Չէ, շոկ չի, ինչ ա։ Հով։ Ապրես։ Հովազ։ Ապրես։ Ճիշտ է։ Ահա։ Ծակող կենդանի։ Ոզնի։ Ապրես։ Այ քեզ բան, շունն ու ով։ Կատու։ Ճիշտ է։ Որ արքայադոսրը համբուրում ա դառնում արքայազն, ապրես։ Ճիշտ է։ Գառներին ով ա արածացնում։ Հովիվ։ Ճիշտ է։ Մուկը եմ վատ ձևով։ Կռիզ։ Ավել, Առնետ։ ապրես։ Ճիշտ է։ Հա, ամենամեծ օձը։ Անակոնդա։ Ապրես։ Ճիշտ է։ Պուճուրիկ ծիտիկը։ Ճնճղուկ։ Ճիշտ է, Ապրես։ ստոպ, ավարտվեց։ Ափսոս, բայց էսի Ապե ֆաունան ընտրեիր, Սա ռեկորդային թիվ է հնարավոր է շատ, որտեղ 11 միավոր եք վաստակել։ Բրավո։ 11 միավոր, շնորհավորում եմ, հրաշալի է, պարոն Ստեփանյան, ընտրեք թեման։ Դե պարզ արդեն ինչ պետք է ընտրեմ, էլի, դու ճանճ այդ բանը ցի։ Ֆաունան եմ ընտրել։ Ֆաունան։ Այո, այո։ Դուք ունեք 1 րոպե ժամանակ, գնացեք։ Գնաց։ Ապեր Արտուրը ինչ էր երազը դառնակ։ Դրա ուրիշ բառով են ասում։ Ճիշտ է։ Բանը, այն որ կծում է, թունավոր է ինքը։ Օձ։ Դրա ջրային է։ Լորտու։ Իժ, ալե ինչ։ Արա ջրային։ Ջրային է, հա։ Ջուրը ինչ կա, ջրի մեջ ինչ կա, որ լողում է։ Ապեր հովիվը լիքը տենց կենդանիներ է տանում, ինչ է։ Դառ, ոչ։ Չէ, չէ, դրան ինչ են ասում։ Խումբ։ Ինչ ես տանում եմ սարերը։ Ինչ է տանում սարերը։ Երամակը կա ձիերինը։ 15 տարի առաջ դու նույն բանն էիր անում։ Հոտ։ Ոչ։ Դա ինչ։ Թռչուններինը ինչ է։ Երամ։ Երամ, դրա կովերինը ինչ է։ Կովը տավ Տավար։ Տավար, տավարած։ Բանը կա, դրա մյուսը կծող ասեցի, հիշի, էդի, մեկ էլ բանը ուտում ենք դրանից, ծովային կենդանի է։ Ձուկ։ Հա, դե Կպցրա իրար։ Օ, կպցրա իրար։ Օձաձուկ։ Ճիշտ է, բրավո, ստոպ, ավարտվեց։ Նախիր, նախիր։ Ախպերս պիտի է սկզբից Ստեից դուք ենք Գարիկ, պիտի սկզբից ասեիր կովերի։ Մենք կասել Չէ, հետևը։ ես խնդրում եմ Գարիկին չմեղադրել։ Դա ամեն ասեցի։ Դուք վաստակեցիք 2 միավոր։ Եղավ։ Դե վատ չի։ Բայց երկու չէ։ Ճագար եւ օձաձուկ։ Արտուշ, եզրափակում ենք փուլը, ընտրեք թեման։ Լեգենդներ եւ առասպելներ։ Բրավո։ Համաձայն ենք։ Համաձայն ենք։ 1 րոպեն սկսված է։ Գնացինք։ Հզոր էր շատ հայկական առասպելներից ապրես։ Ինչի արկղը չէր կարելի բացել հունական առասպելներից։ Ինչի արկղը։ Հա, տենց բրենդ կա զարդերի։ Օ։ թևնոցներ են։ Կարծի է։ Չէ, որ իրանց հատիկները պետք է առնես ու անցկացնես։ Իր արկղն էլ չի կարելի բարձ։ Լավ։ Հա, պանո, պանո։ Ապրես։ Ինչ։ Պանդորա։ Ճիշտ է։ Այո, մարդու ու ձիու խառնուրդը։ Չէ, չէ, մարդու ու ցլի խառնուրդը։ Մարդու ու ցլի խառնուրդը։ Հա, երկուսից քիչ, որ թիվն է։ Մեկ։ Ահան, հիմա Միայն եղջյուր Բայց ասել եմ։ ասաց Չէ։ լեզվով։ Լավ, Ռուսերենը գիտեմ։ Վայ, երբ որ մարդը քեզ վատություն է արել, իրանից ինչ ես ուզում լուծես։ Վրեժ։ Հիմա խմբով եք շատ մարդիկ։ Ինչ է, ով եք, ովքեր եք դուք։ Վրեժխնդիրներ։ Չէ, Վրեժներ։ Բանը, գնել ուրիշ ձև։ Առնել։ Ահան, կպցրի։ Վրիժառու։ Շատ։ Վրիժառուներ։ Ճիշտ է։ Բանը, Եվ- մարդու ու ցլի խառնուրդը։ Ստոպ։ Չգիտեմ։ Ասում եմ, աղա սենց լեզվով մեկ, մին, մինոտավր։ Իխտիանդր։ Ծափահարենք ինքներս մեզ շատ լավ խաղի համար։ Ես հնչեցնեմ խաղի արդյունքները։ Ավելի ճիշտ, այս փուլի արդյունքները, հետո խաղի արդյունքները։ Երրորդ փուլում 26-12 հաշվով հաղթեցին Անահիտը եւ Արտուրը, ծափահարենք։ Հնչեցնեմ խաղի ընդհանուր արդյունքը։ 59-34 հաշվով առջևում են Անահիտը եւ Արտուրը, ծափահարենք։ Ինձ լավ, ջուրը լցրեք։ Հիմա պետք է գնանք եզրափակիչ։ Ամեն թիմից մեկական մասնակից պետք է գա եզրափակիչ։ Աղա, ձեր թիմից ով կգա։ Գարիկը։ Բայց Լուրջ։ ես։ Ահա, Գարիկը։ Լավ, պարոն Ստեփանյան, Կարո՞ղ դուք մարդ կգնաք։ ասեն գա։ Չէ, չէ, դուք կխաղաք, դուք էլ կարող եք խաղալ եզրափակչում։ Լավ խաղաց։ Իսկ Անահիտ, ձեր թիմից ով կմասնակցի Քանի որ մենք վստահ ենք, որ երկուսս էլ կխաղանք, լավ։ Դե իրա Կարող եք խաղացեք։ քարմկրատ թուղթ։ Դրա համար քար Գնաք։ Ով է գնում հաղթողը։ Հաղթողը թող որոշի ով է գնում։ Կրվողը չի, հաղթողն է կրվողը գնում։ չի խաղում։ Հաղթողը գնում է։ Գնացեք։ Հաղթողը գնում է։ Կարող եք իրար հետ խաղաք դուք։ Գնացեք։ Գնա։ Ահա։ Արտուրը եւ Գարիկը կմրցեն եզրափակչում, գնանք տեսնենք այնտեղ ինչպես հանդես կգան։ Խաղում վատ չէր, բայց եզրափակիչը մնում է եզրափակիչ։ Մենք եզրափակչում ենք, հաշվի մեջ ահավոր առաջ են Արտուրը եւ Անահիտը, բայց դուք կարող եք եզրափակչի հաղթողը դառնալ, պարոն Ստեփանյան։ Փորձենք։ Ես ներկայացնեմ եզրափակչի կանոնները ու սկսենք։ Եզրափակիչ։ Խաղում ենք խոսքի մեջ։ Մասնակիցների համար հնչելու են հարցեր որոշակի նախապայմանով։ Ամեն անգամ պատասխանելու իրավունքը տրվում է այն մասնակցին, ով առաջինը կսեղմի կոճակը։ Եթե կոճակը առաջինը սեղմողը չի կարողանում պատասխանել, պատասխանի իրավունքն անցնում է մյուս մասնակցին։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 2 միավոր է։ Ընկերներ, լարված եք։ Շատ հետաքրքիր եզրափակիչ ենք ունենալու, վստահ եմ։ Կարևորը արագ կողմնորոշվեք ու սեղմեք կոճակը։ Բայց հիշեք, որ սխալ պատասխանեք, դիմացինը այդտեղ արդեն ունի առավելություն։ Դե ինչ, սկսում ենք, մաղթում եմ լավ եզրափակիչ։ Գնացինք։ Առաջին հարցը։ Ձեռքում տեղավորվող ինչ-որ բան, միավանկ։ Ձեռքում տեղավորվող ինչ-որ բան միավանկ։ Պատասխան։ Չունեք պատասխան։ Արտուր։ Դուք նույնպես չունեք պատասխան։ Ինչ։ Հաց։ Հաց։ Ճիշտ է, հասցրեցիք։ Հասցրեցի։ Հասցրեցիք։ 2 միավոր վաստակեցին։ Լավ։ Շարունակում ենք։ Վախենալու ինչ-որ բան քո անվան վերջին տառով։ Կոկորդիլոս։ Ճիշտ է, 2 միավոր։ Քեզ բնորոշ ինչ-որ բան երկվանկ։ Չեք հասցրել պատասխանել, Արտուր։ Ժպիտ։ Այո։ Ճիշտ է, երկվանկ, ժպիտ, հասցրեց։ Ֆիլմի վերնագիր, որի մեջ Ա չկա։ Թթենի։ Հասցրեցիք։ Չհասցրեցիքի վրա հասցրեցիք, ապրեք, 2 միավոր վաստակեցիք։ Գնացինք։ Քաղաք, որի մեջ ու կա։ Ուշի։ Ուշի։ Ուշի քաղաք չի։ Որտեղ է։ Գյուղ Ուշին։ Հա։ Ուֆա։ Ուֆա, ճիշտ է։ Լոգասենյակում գտնվող ինչ-որ բան Ց-ով սկսվող։ Ով էր առաջ։ Ես եմ առաջինը։ Իսկ ո՞վ է, պարոն Ստեփանյաններ։ Ցնցուղ։ Ճիշտ է, ցնցուղ, հասցրեցիք։ Գնացինք։ Հայտնի հայուհու անուն Ա-ով վերջացող։ Մի վայրկյան։ Ստոպ, չունեք։ Ժաննա։ Ո՞վ է Ժաննան։ Դերասանուհի Ժաննա։ Ազգանունը գոնե ասեք։ Ժաննա Բուտուլյան։ Բուտուլյան, այո։ Փրկեցի նրանց։ Ձեր գործընկերուհին է Ժաննա Բուտուլյանը, հիշում եք։ Բայց հայուհի, հայկական, հա, հայտնի հայու անուն Ա-ով վերջացող։ Մտածեցի հայկական անուն դրա համար։ Գնացինք։ Կլոր ինչ-որ բան, որի մեջ Կ չկա։ Հասցրեց Գարիկ։ Լուսին։ Ապրես։ Ճիշտ է։ Գնացինք։ Հաջորդ հարցը։ Թափանցիկ ինչ-որ բան, որի մեջ Ա կա։ Չէ, էլի չէ։ Ա։ Ստոպ, Քամի։ Ապակի։ Ճիշտ է, բրավո։ Բայց ես քամի ասեցի։ Եվ վերջին հարցը։ Ուտելու բան, որի մեջ Ճ կա։ Ճաշ։ Ճիշտ է։ Հա, Էլենա, հա, սովածել ենք այս ժամ։ Շատ։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ երկուսիդ էլ, շատ լավ խաղ է, շատ արագ, լարված եք, երևի չպահած է եզրափակիչը մեր։ Ավարտվեց եզրափակիչը, ավարտվեց, հնչեցնեմ արդյունքները։ Եզրափակիչը ավարտվեց ոչ ոքի 10-10 հաշվով հավասար պայքար է, շնորհավորում եմ ձեզ։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 79-54 օգուտ Անահիտի եւ Արտուրի։ Եկեք ծափահարենք, սիրելի ընկերներ։ Ապրեք, դուք շատ լավ եք խաղում, շատ լավ եք խաղում ֆիլմերում եւ բեմում։ Շնորհակալություն։ Իսկ այլ կերպում ոչինչ։ 0-ից 10 սանդղակով որ նայենք, Դե առաջ կնայենք, կտեսնենք ինչքան եք լավ խաղացել։ Ամեն դեպքում շատ շնորհակալ ենք, որ այսօր մեր հյուրերն եք։ Ու հաղթողը ունի նվերներ, պարոն Սեփխանյան։ Դուք եւ պարոն Մանուկյանը չեք ստանա այսօր նվերներ, բայց կարող եք գնել նվերները։ Այլ կերպը ձեզ համար ունի նվեր, դուք կարող եք երկու նվեր ընտրել, ընտրեք։ Այո, ուրեմն ընտրում ենք մի շնչովը Անահիտի համար եւ զիլզառը ինձ։ Հրաշալի է։ Ջուր կխմեմ։ Շնորհավորում եմ, մերսի, որ ինձ հյուր եք, շատ շնորհակալ եմ։ Կհանդիպենք, երբ կհանդիպենք, ինչպես ասում են։ Ձեզ նույնպես հրաժեշտ եմ տալիս, սիրելի հեռուստադիտողներ, հիշեք, որ ամեն ուրբաթ մենք խաղում ենք այլ կերպ։ Ես վարում եմ այլ կերպ, մեր ռեժիսորը բեմադրում է այլ կերպ, օպերատորները նկարում են այլ կերպ։ Դուք էլ ամեն օրը ապրեք այլ կերպ, բացի ուրբաթ օրերից, որովհետև ուրբաթ օրերին, արդեն ասացի, մենք խաղում ենք այլ կերպ։ Կհանդիպենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Ձեզ հանել է։ Մերսի շատ։ Մերսի շատ, ժողովուրդ ջան։